Herzin Bornera. Ambudan plan zayıflara. Bostiganlara merhaba tutunun. Lasek zin Bornera ya Bostiganlara. İns ne gare ki de da eder Hramana. Ki de da eder Hramana. Bay Hangards. Hangards. Hayastani kahakatsinlerin, ser, mayrerin, hayrerin, vortinlerin, akçiklerin çıbahetsin. Yete, duk, ser gorzu ne öten meç, sıkal, anirav, anoren raman iraganasnek, duk ima, hens for negarumek, ins, badaskanek kal. Badaskanek kal. Volkan uzak kanıgaranek, başka da mer kahkatsinlerin, zerk parçasnek, sahmani bıra, zarayok zimborin, ugortek de bir gerzik endürtünlerin, usutişnerin, bacışnerin, ay var, kuanun içe yerde zar. Ayo, ayo Bostikan, kuanun içe. Kuanun içe. Amen. Bay Zaraca. Gel. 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 İnge Zara Ülken Meçe. Mere Bardutunne, Merzin Borneri Neman. Bez Ovra Hank Dairen, Kaktel Orenke. Jovurti Dem, Vore ve Bananel. İnka badaskan edalu, mer orenki, samana dütkan yu Hayastani Jogurti. Dutta gide kardı. Hayrına gizner. Vana zora, jamanagin goçmer garakilisa. Yibiyete çeğab, dasnur tıvagani, azadamarda, hens aistek. Çerlini Hayastani Hanrabedutyunu. Mer babere hens aistev, ais rabaragum, vur Artsakhi anını hima gırum e. Pırgesin Hayastan. İzduk pedobar dastu utin, pırgesik mer yergire, mer abakas seruntu, mer yerekhanere, yev berecik het, mer ampoç spürkü, Artsakhi yev asasik, vur sa im Vanadzorne, im Lorine, im Hayastani Hanrabedutyunu. Duk idek ez bari martem, çöktüm em. Mek garin asum e armenu indikiniz, vor betke çöktaz, bikiz verirse sal cıgayne, cıgayne sal. Ne vahe gyo. Yes çöktüm em, yes bari martem. Baykat barutyan meş to boç mege tulutun çıdesne. Çizde! Ay barutyan meş, Poldesten orenki harkank. Yem orenka, girarvelo bolori negatmam. İnzanit sıskısats. İnzanit, im endanikov. İsrailov, Garinov, Vanov, Darunov. Şuşiov, Armen Rüçüdov. Jaran Kutyan batkamavornero vov kerdez ays aysurarden koselen. Gamavornero. Kaakatsinero. Բայց ինձ համար կարևոր չէ, նրա անունը Սերժը, Ռոբերտը, Լևոնը, ռուսակցական է թե ոչ, բոլոր միասին պիտի պատասխանան։ Եվ այսօր փետրվար 18-ին, այս անգամ, մենք ցույց տվեցինք, որ մենք մի ազգ ենք, մի պետություն, որ այս պրոշակը, միայն այս պրոշակը, գորեն, գոչեն ռուսակցական պրոշակը։ Ուսակցույն թող բայքարեն, բայց սա գուսակցագրիվ չէ, Սարապու և Սերժի բայքարը չէ, Ժարան Կուտյան և Հանրապետականին, հայ մարդը, Վանաձորում, Լորիում, Հայաստանի Հանրապետությունում ասաց, որ սա իմ երեխայի համար է, իմ ավակայի, իմ իրավունքի, բայց եթե քաղաքացիներին գպչեք, դուք պատասխանեք բանում։ Հիմա, կարող է ես սխալ եմ գարտացել դուրերը,
Եվ եթե սխալ եմ գարտացել, ես ներողություն եմ խնդրում ձեր քաղաքապետից։ Ճիշտ է։ Հիմա բանից ներողություն եմ խնդրում, եթե սխալ եմ գարտացել, որ մեկ-մեկ լրատվությունը սխալ է դրվում։ Բայց եթե ինքը ասել է, որ հայ ժողովուրդը Հայաստանի քաղաքացին, Վանաձորի հերոսական ժողովուրդը անգիտակից է, Եվ դրա համար ինքը հաղթել է, ուրեմն ինքը անելիք չունի Հայաստանի Հանրապետության։ Ես հարգել եմ իրեն, ինքը եկել է Արմենուհու հիմնադրած Օրանգ կենտրոնը կանգնել է մեր բացման առողջությանը, մարզվեդի հետ մեկտեղ, կանգնել է, մենք հարգել ենք, ինչպես բոլորս հարգում ենք իրար, եւ իրենք պիտի սովորեն հարգել։ Բայց եթե ինքը իսկապես ասել է այդ բանը, եւ ձեզանից, ոչ թե ինձանից, ձեզանից ներողություն չի խնդրում, որ ձեզ անգիտակիցի տեղ է դնում, ինքը կգնա։ Եթե դա չի ասել, ես ներողություն եմ խնդրում։ Ասել է, ասել է։ Ես ներողություն եմ խնդրում։ Մի երկու շաբաթ առաջ գնացին Կալաբերդի, մինչև Վանաձորի մեր հավաքը, ով կար այստեղ հավաքում, դու կայիք, ապրանտինկը դորը միասին հատպեցին, այնտեղից էր Հայաստանի հաղթանակը, որտեղ դուք հավատացիք ձեզ, դուք հաղթահարեցիք սեփական վախը, սպառնալիքը, ասացիք դու ոստիկան ես, դու նախագահ ես, դու մարզպետ ես, դու քաղաքապետ, սա իմ երկիրն է, իմ քաղաքն է, եւ ես հաղթում եմ իմ մոտ։ Եվ դու չեք կողանալու ես հաղթանակ, եւ ես ձեզ հետ մնալու եմ մինչև հաղթանակի գրանցումը, ուրիշ դեռ չեմ գնալու։ Այո, բրավո։ Դղաները, տոննեգարեն, նկարում եք դղեք, հրահանք կատարում եք, հրահանքներ շուտով պիտի փոխվեն, վերջ անգամ նկարեք, բարի եղա։ Մեր երեխաները, մեր նոր սերունդը ազատ, անգախ, ամբողջական, արժանապատիվ, սահմանադրական Հայաստանի մեջ Վանաձորում է մեծանալու։ Եվ մենք աշխատանք, արժանապատվություն, կենսաթոշակ և վերադարձ ենք ապահովելու։ Եվ ով այդտեղ գորում է այնտեղից։ Հաճումա, հաճումա։ Մենք չենք լսում։ Ով թող փողանցի, փողանցի իր վերադարձին։ Ենթադրում եմ, որ այդ տեքստը գրված է ոչ թե Վանաձորում, այլ Երևանում։ Թող փողանցի իրեն, որ ժողովուրդը փետրվար 18-ին հաղթեց, և ինքը գորում է բարդված իշխանության անունից, և զգուշ թողնում է։ Կալաբերդի, երկու շաբաթ առաջ, հանդիպում էր, էլի ուշացան, գներեք, այսօր ուշացիք ձեզ, ներողություն, ինձանից միայն ճշմարտությունը, ես ներողություն եմ ասում, մեղքին վրա վերցում, բայց ձեր ուժը, ձեր համբերությունը, ձեր հետևողականությունը զարմացրեց աշխարհին, ոչ մեկը մի ամիս առաջ կարծում էր, որ հայ ժողովուրդը, Վանաձորի ժողովուրդը, լորվա աշխարհը, ուներ թասիբ, ուներ արժանապատվություն, մեզ թրուկի, վախկոտի դեղ դրել էին մեր երկրում։ Սխալ ենք հասկացել ձեզ։ Ասողը ինքն է։ Ասողը ինքն է, և այլևս ինքը չի ասել ուրեմն։ Իրենք հասկացան, թե ով է Վանաձորցին, և ով է Լորենցին։ Հիմա Արմենուին ինձ ասաց, ինքը ուզեցի Արմենուն բերել, ես չեմ հավատում առաջի դիգնոճը, ինքը իմ դիգինն է, իմ առաջ Բերլին իշխանությունն է, իմ առաջին և վերջին դիգինն է, բայց ինքը ասաց անպայման ասի Վանաձորին, որ մենք գալիս ենք սիրով, ուժով, սիրո ուժով, ոչ թե բռնությամբ, եթե որևէ սպառնալիք կա, դա դիմացի մայթից է, դա այդ մեքենայից է, դա ես հրապարակիցը, մեզնից ոչ մի սպառնալիք, հանդարտ,
հանդարտ սամանադրական իրավական այս պայքարը դանալու են մինչև ավարտ իրենք հլը չգիտեն թե ժողովուրդը ոնց է հաղթելու Երկու փոքր հայտարարություն ես ու պիտի ավարտենք, որով ձեզ համ ուշացրենք, համ պիտի Գյումրի հասնենք այսօր, որտեղ Վանաձորի նման Սպիտակը և Գյումրին նույնպես հաղթեցին, Նոյեմբերյան, Իջևան, շատ ու շատ գյուղեր ու քաղաքներ. Այն տեղերը, որտեղ մորս հետ, Վարդի տերի հետ երկրաշարժից 5 օր անց եկա, Վանաձորում Կիրովականում գարակն հրեա իսրայելցի բժիշկների կենտրոն գարակն, այցելեցինք. Տեսանք ես Գովկի մշակութային տունը, Ազնավուրի անվան հիմա, ինչ վիճակում էր, խեղված դներ, կիսված ընտանիքներ, դակաղներ, և այլևս այդ դակաղները չենք տեսնելու, ով ձեք բարձացրեց, հայ մարդու դեմ, ինքը թշնամի է, հարևան է, հայ մարդը հայաստանցի, ինքը պատասխան է ստանում, եթե ձեր նկատմամբ որևէ մեկը ձեք բարձրացնի, վախեցնի, ինձ կասեք, որովհետև ես ձեր կողքներ մինչև մեր ժողովրդի հաղթանակի արդյունքում։ Մեր երեխաները պիտի ապրեն արժանապահել, աշխատանքով, իրավական, իրավունքով ապահովված, ոչ թե նախագահի բարձր պաշտոնի, չգիտեմ հովանուտակ, այլ իրավունքով պիտի ապահովեն։ Միատ Ալավերդի հետո ամբոգում ենք, Ալավերդի է երկու շաբաթ առաջ, խոսքից հետո, ես մոտեցա քաղաքապետարան, մտա բարևեցի քաղաքապետին, Ալավերդի, և այնտեղ նկատեցի, որ ինչ-որ մեծ հերթ է, գյուղապետերի հերթ է, լորվա բոլոր գյուղապետերը, ոչ թե եկել էին Վանաձոր, որտեղ մարզպետարանն է, որտեղ մարզպետի պաշտոնակատարն է նստում, այդ գնացել էին, այդպես ոնց են ռուսերեն ասում, չորնիվ խոտով գնացել են, ընդեղ հանրապետականի գրասենյակ է, ընդեղ մարզպետը արձակուրդի մեջ նստած էր, ես բարևեցի մարզպետին, մարզպետը նույնպես օրանի բացման ներկա եղել, շնորհակալություն հայտնեցի. Բայց հարցեցի, այս ինչու է, որ լորվա աշխարում, որը պատրաստվում է հաղթանակի, պատրաստվում է հետ վերցնել մեր քաղաքը, մեր մարզը, մեր երկիրը, ձեր դրան առջև կան տասնյակ գյուղապետեր, այդ գյուղապետերը բանուկորս չունեն գյուղի նկատմամբ, ջրագիծը, ինֆրաստրուկտուրա, սերմացու, չգիտեմ ինչ է, ջերմոց, արդահանում, որ գալիս եք ոչ է Վանաձոր, այդ ձեզ մոտ են գալիս։ Եվ արդեն այդեղ ես հասկացա, եվ շատ ու շատ դեպքեր կան, որ այս ընդրությունները հերթական անգամ գերծվեցին, համադարած գեղձիկ, համադարած գողություն, համադարած ռեսուրսի իրացում, մարզպետների, քաղաքապետերի, գյուղապետերի, շտաբի պետերի, տեխնածուների անունից։ Եվ ես ձեզ ասում եմ մի բան, եվ թող լավ լսեմ ոստիկաները, որոնք այսօր այստեղ կանգնած են, դուք մեր հպարտություն եք, ամեն մեկ իր գործի մեջ, բայց եթե որև է մեկը խախտել է օրենքը, եթե որև է մեկը խեղել է մեր երեխայի աբական, թքել է մեր դոշակի վրա, ասելով, որ մեր դոշակից ավելի կարևոր կուսակցությունն է, թե տեխնազունն է, թե զինվորի խեղումն է, թե ուսուցչի ստիպողական քվեարկությունն է, դուք պատասխան պիտի տաք, այնպես որ Սարգսյան է անունդ, թե Հովանիսյան, Քոչարյան, Դերպետրոսյան, մարզպետի անունը ինչ է, Նալբանդյան, քաղաքապետի անունը ինչ է, Դարդինյան, ինչը լինեն ձեր ազգանունները գապ չունեն, դուք բոլորդ օրենքի տաք, Հայաստանի Հանրապետության սամանադրության ներքո
Pa das kanek dalu, yes al deset. Patrasse. Ayo. Kuremen. Kuremen, kuremen, yes. Ես ողջունում եմ բոլորին, շնորհակալություն, որ մենք դոնեցինք մեր հաղթանակը, այսօր եկա պարզապես ասելու այս շնորհակալություն, որ դուք հասկացաք, որ սա Ռաֆի պայքարը չէ Սերժի դեմ, սա ժողովուրդը հասկացավ, որ սա մեր հաղթանակն է, և բանադորը հաղթեց! Ոչ մի վախ, ոչ մի նահանջ, ոչ մի սպառնալիք, սիրելի հայրենակիցներ. Ալի հեր և երդասարդ, ողջունում երդասարդներին, հատկապես, սրդով, ողջունում և դարիտով երդասարդներին, ոտեմ այս ընդրությունը ձեզ համար է, այևս ուսակցագրիտ չի լինելու, լինելու է մի դրոշակ, մի պետություն, մի ազգ, մի ոստիկանություն, մի զինգորություն, մենք մեկ ենք դառնալու, մեկ ենք դառնալու, Եվ առաջի անգամ ասելու ենք, որ սա մեր հայրենիքն է, և ով չի ուզում մեր հայրենիքը հարգել, դո գնահորիշտես։ Ուդե մենք բոլորին հետ ենք բերելու, Ռուսաստանից, Ամերիկայից, վերադարձ ենք։ Հիմա Շիրակի մարզվելը հրաժարական դվեց, և լավ արեց, իրարգը, բայց ինչու արեց, որտև ինքը ծուսանիշը չապահովեց, հենց ինքն է, որ պետք է գործի մեջ մնար առաժմ, ինքը պետք է մնար գործի մեջ, որտև ինքը չկարովացավ խաղթել ժողովրդի կամքը, ժողովրդը հաղթեց իրեն, այնպես որ ինքը կարող էր կոնե մնալ, բայց դուք մտածեք ձեր մարզպետի, Չունիկի մարզպետի, հեր դար հեր, հրաժարական են դալու, և ժողովուրդը վերցնելու իշխանությունը։ Եվ իշխանությունը վերցնելու է այս երդասար սերունդը, դղա և աղջինք, ծուլալ աչկերով, ծուլալ աչկերով, Վանաձորը, Կիրովագանը, Ստեփանավանը, Սպիտակ համամլուն, Գյումրին, որը հաղթարած է այդ ահավոր ողբերգությունը, դակաղները, ծավը, կերզմանները, և ասում ենք, որ մենք դեր գանք, մենք չենք գնում, սա մեր հայրենիքն է։ Մենք դա արել ենք, և քանի մենք գանք, երկրաշարժից 25 տարի անց, քանի դեր գանք միասին, մենք այս պայքարը պիտի տանենք դրի հաղթանակ, մեր շիրիմների առաջ, մեր երեխաների համար, Մեր ժողովրդի հաղթանակը, Վանաձորի, լորի, Հայաստանի հաղթանակը, Վանաձորի, պատկան է ոչ միայն Հայաստանի իշխանություններին, արդեն նախորդ իշխանություններին, մեր լավ ոստիկաններին, զինվորներին, աշխարին է պատկան, որ հայ մարդը վերադարնում է իր հայրենիք, որ սա իմ քաղաքն է, ակցենտը մի քիչ դարբեր է ձեզանից, բայց իմ քաղաքն է, իմ մարզն է, իմ հանրապետությունը և նաև ձերն է. Վաղը, ժամը 3-ին, ազատության հրապարակում, Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանում մենք հավաքվում ենք վճռական։ Ես գոչ եմ արել գործող նախագահին, Հայաստանի երրորդ նախագահին ում հարկում եմ, որտեղ մեծ ավանդունի արցախյան ազատամարտում պետության շինարարության գործում։ Ես իրեն ասել եմ, որ արդեն բանն է, որ պետք է ճանաչենք ժողովրդի հաղթանակը։ Պետք է ճանաչենք ժողովրդի հաղթանակը, պետք է բաջել բոլոր մեղավորներին, թե մարդի մեկի, թե հոկտեմբեր 27-ի, թե այս ընդրությունների գերձարարներին, ես ներկայացրել եմ դա, հիմա արդեն եթե ինքը ինձ ասելիք ունի, ես բացեմ հաղորդակցության, թող ասի, բայց արդեն մենք այդ ճրբաժանը անցել ենք, և ով սրանից հետո, փորձի, հայ ժողովրդի,
Հայաստանի Հանրապետության Լորվա մարզի Վանաձորի ազատ գամկի քվեի հետ խաղ դալ, ինքը խաղ պիտի դա, ինքը վերջնա խաղ պիտի ստանա Հայաստանի Հանրապետության Սահմանադրության համար. Ուրեմն վաղը ժամը 3-ին Երևանում, սա ոչ առաջի անգամն է, ոչ վերջինը. Միլիցիան փակել է գյուղերից եկող ճանապարհը. Այդպեսի դեղություն կա, հիմա կարող որ սիգանչու դա հերքի, ես կմոդենամ և կհարցնեմ պատասխանատուին, եթե դա ճիշտ է, ձեր պատասխանատուին դրեք, բարի ծառայություն, հպարտենք ծզանով, ոչ եմ անում, այևս երբեք ժողովրդի իրավունքը, խոսքը, հավաքվելու իրավունքը, դեղաշարժվելու իրավունքը չսահմանափակեք, սա ձեր պարտականությունն է, այևս սրանից հետո ժողովուրդ ոստիկան ջրբաժան պիտի չէ, մենք մեկ ազգ ենք, մեկ պետություն, մեկ Ճանապարհ։ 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 Ճանապարհ։